այսպիսի խոհարարական վրձինով եւ սկսում ենք մեր մոտավորապես 2 կերակուրի գթալի չափով յուրաքանչյուր հացի մակերեսին։ Դե ինչ, ուրեմն հացերը լիովին պատրաստ են, հարկել է ուստատոմեր, հիմա ինչ կանեմ, ուրեմն սավակ արդեն բավականին տաք է, ես սրանք հերթով կդնեմ ուրեմն մեր այս մեքենայի մեջ, գործիքի մեջ, այսպես ասած, եւ դուք ինձ կլքեք, քանի որ արդեն ինչպես գիտեք, մոտենում է գովազդային դաթարը, ուսում ենք որ կվերադառնա, քանի որ ժամանակը կգա, թե սրանք համտեսելու եւ թե մյուս բաղադրատոմսին անցնելու։